Բարի լույս իմ սիրելի հետևորդների, սկսենք այստեղից, մենք մեր տարածքը արդեն բացել ենք առևտրի և ունենք այստեղ լիքը գեղեցկություններ։ Դեռ բոլոր տեսականի չենք տեղադրել։ Գտնվում ենք կենտրոնական փողոցի վրա, շարժը շատ-շատ է։ Անգամ 5 վայրկյան դադար չկա մեքենաների։ Մեր տեսականին տեղադրել ենք։ Ոչ բոլոր գույներն ենք հանել դուրս, այստեղ 3 հատ ամպելնի պիտունիա ենք կախել։ Բոլորը չենք հանում դուրս, որովհետև ցրտեր են սպասվում այստեղ։ Պետք է շաբաթ կիրակի գիշերը լինի -2, ու այս ամբողջ ծաղիկները պետք է տեղադրենք նորից, տանենք մեծ ջերմոց։ Այս պոլկայի վրա այսպես ծաղիկները դրել ենք, այստեղ տեղադրել ենք այս պոլոչկան ծաղիկներով, որպեսզի անցնող, գնացող, եկացողներին պարզ լինի, որ մենք արդեն բացվել ենք։ Այսպես, սիրելիներս, արդեն վարդերը ունենք տարբեր-տարբեր տեսակների։ Իմ մոտ ծաղկում է սպիրեյա ծառը, կարծես թե ձյուն նստած լինի։ Ու այստեղ էլ մեր դոմիկն է ծաղիկում։ Մի օր գիշերով էլ վիդեո կտեղադրեմ, այնքան սիրուն այստեղ լույսեր ա վառվում այս դոմիկի մեջ, դրսից հրաշք գեղեցկություն ա։ Այսպես, սիրելիներս, մի փոքր ցույց տամ ձեզ մեր տարածքը։ Այսպես արդեն բացել ենք տարածքը, ոչ բոլոր ապրանքներն են դրսում, սպասում ենք շաբաթ կիրակին անցնի, նոր արդեն կտեղադրեմ։ Նայեք և հիացեք, մի մոռացեք բաժանորդագրվել և լայքեր տեղադրել իմ վիդեոների մեջ։ Սա հատ առ հատ բացատրում եմ, թե ինչպես ենք աճացնում մեր ծաղիկները։ Սա էլ մեր մեծ ջերմոցն է, մեծ ջերմոցից դուրս են գալի մեր առևտրի տարածքը։ Այսպես, սիրելիներս, բոլորիդ հաճելի օր եմ մաղթում, լավ մնացեք, մինչ նոր հանդիպում։